ներքնո մակաղակացիներին, որոնք հիմա մասնակցում են այս ակցիային, դինել ծայրահեղ հարգալից դատավորների եւ դատական համակարգի բոլոր աշխատակիցների հանդեպ, ինչպես տեսնում եք, որ խաղաղ կապված։ Տիկին Նազարյան, իսկ արդյոք սա ճնշում չէ գործադիր իշխանության կողմից դատական իշխանության նկատմամբ, հաշվի առնելով վարչապետի հենց այդ կոչը, որ պետք է փակել բոլոր դատարանների դռները։ Մենք մեր բողոքն ենք արտահայտում, մենք ակնկալում ենք, որ դատական համակարգը պետք է իրական խորքային ռեֆորմների ենթարկվի, և դա պետք է արվի հենց դատական մարմինների մասնակցությամբ և իրենց կողմից նաև առաջարկվելու։ Այս սա կօգնի այս ձևը, այս ճանապարհը դռներ փակելու։ Դե սա բողոքի ակցիա է դատարանի դիմաց, և այո, պետք է որ ազդեցություն ունենա, որովհետև նորից եմ ասում, խնդիրը այս կամ այն որոշումը չէ, խնդիրը այն է, որ բոլոր կողմերը, անկախ նրանից, թե ինչ, որ կողմ են, և ինչ կարծիքներ, տեսակետներ ունեն, մնում են գող կամ դժգող, էլի կարող են գող կամ դժգող մնալ, բայց գոնե բոլորի կողմից չհնչեն դատական համակարգի հանդեպ անվստահության։ Ասում են իրավական ճանապարհով փորձեք բարեփոխել դատական համակարգը, եւ ոչ թե այսպես։ Այսպես թե այնպես իրավական ճանապարհով է լինելու, սա էլ իրավական ճանապարհ, եւ ժամը 12-ին, երբ վարչապետը կխոսի իր հայտարարության մեջ, ամբողջ իրավական ճանապարհի քարտեզն է։ Այսինքն դուք որևէ հակասահմանադրական քայլ չեք տեսում։ Ինչ է տեղ ունենում, պարզապես կանգնացանք մեր բողոքն ենք արդեն։ Կազմալուծված է դատական համակարգի աշխատանքը, օրինակ։ Կազմալուծված չի բոլորովին, որևէ ոչնչ չկա, եթե ուզում եք բական աշխատել։ Թույլ կտամ, բայց ներս մտնելու են, քաղաքացիները կորոշեն։